Հերթական լարված միջադեպը հրեաների ու հայերի միջև։ Երկուշաբթի կեսգիշերին Սուրբ քաղաքի հայկական թաղամասում քայլելիս մի խումբ հրեաներ հայկական եկեղեցուն հասնելիս թքել են վանքի մուտքի մոտ։ Երուսաղեմի հայ համայնքի ակտիվ անդամներից Գեղամ Բալյանն է այդտեղ եղել, բացատրություն է պահանջել հրեաներից։ Հոնդեղ չղայնացա, որ գիտնալով ուր էր ինչ էր անոնամարտը կեց։ Իրեն բարեկամին ասեցի ինչու տկեցիք, քանի որ քրիստոնեական հող է, դիտեց ինձ չի պատասխանեց, ասեց վստահ եմ լավ պատճառ ուներ։ Հայ համայնքի անդամները ոստիկանություն են կանչել, բայց իրավապահները դեպքի վայր են հասել միայն 25 րոպե անց։ Չնայած ոստիկանական բաժանմունքը ըստ Գեղամ Բալյանի վանքին կպած է, մի քանի քայլ է հեռու։ Մեկ րոպե անտին է ոստիկանադունը, ուրեմն 25 րոպե նորմալ չէ ուշանան։ Փամը չրին, ինչպես միշտ փամը չեն աներ, գսեն այո կանկադ արձանագրեցեք, թիմեցեք պոլիսին, թուղթը գարնեն, ձայրը գտնեն, ոչ մի անց գպանդարգեն, ոչ ալ գբաջեն։ Հայկական եկեղեցին անարգողները ծայրահեղական օրթոդոքս հրեաներ են եղել, որ վերադառնում էին հրեական Շավուոթ տոնի արարողությունից։ Ֆանատիկ իզրայելցիները շատ անանք գնեն քրիստոնյա հողերու վրա, խաչ տեսնան է, սամբոլներ տեսնան է քրիստոնեական, միշտ ենպես կվարվին, երբ որ մեր հոգևորականներ օրինակ եկեղեցի երտան, շատ հայտնի է որ քրիստոնյա հոգևորական են, և նոր են ձայրահեղ հրեաները գտկեն իրենց վրա արգել կլան։ Գեղամն ասում է միշտ են հրեա ծայրահեղականները փորձել ճնշել հայ համայնքին, բայց վերջին տարիներին ստեղծված ամենաթողության պատճառով ավելի ինտենսիվ են դարձել հրեա ծայրահեղականների սադրանքները հին քաղաքի հայերի նկատմամբ։ Հայ համայնքի անդամները պնդում են, հրեաների հավակնությունները կզսպվեին, եթե Իսրայելում Հայաստանի դեսպանատունն այսքան անտարբեր չլիներ։ Ոչ մի ձևով օգնեն, ոչ հայտարարություն, ոչ մի բան։ Արման Ագոպյանը ոչ մի ձևով օգները հայրուն։ Գսկա մոստեղի տեսպանադուն և տեսպանը ամբետք են Երուսաղեմի մեջ։ Գարդես թե հայ համայնք չգա, հայ Երուսաղեմ չգա։ Գուկան օֆիսիել հանդիպումներ ու գուկան նգարվին, PR-ի համար նգարներ գարնեն, բայց անգեզատ փամը չեն ուներ։ Երուսաղեմի հայերի իրավունքներն ավելի պաշտպանված կլինեին, եթե դեսպանատունը կանգնած լիներ հայ համայնքի թիկունքին, պնդում է Գեղամ Բալյանը։ Իսրայելում Հայաստանի դեսպանը Արման Հակոբյանն է, այդ պաշտոնին է 2021 թվականի դեկտեմբերից։ Լիլիթ Գասպարյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։